Mi shat karevor yev pars ban uzum em nshel. Nakhaga Biden-e kam pet katogar Blinken-e kaugen pashtonapes asel paron Aliyev. Vaghe an առանց պայմանների բացում եք Լաչինի միջանցքը կամ մենք համարում ենք ձեզ պատասխանատու ցեղասպանության համար այսքան պարզ է այս ամեն այսքան պարզ է որովհետև դրանից հետո նրան միջապես կկատարի դա իհարկե դրանից հետո կարող են լինել շատ հանգամանքներ որովհետև Ադրբեջանը համագործակցում է նաև այլ երկրների հետ Ես պրոֆեսոր Ֆիլիպին դեմ չեմ, բայց ես ուզում եմ շատ պարզ բան առաջարկել։ Կապված այն ամենի հետ, ինչ որ դուք ասիք։ Ինչ ենք մենք անում։ Միջազգային համակարգը զինված չի։ Մեզ պետք է, մենք պետք է փորձենք նոր բաներ։ Եվ ինչպես Սամանդա Փաուերը նկարագրում է, իր երկրորդ գրքում, որը գրել է, նա ներկայացնում է երկխոսությունը, որ ունեցել է նախագահ Օբամայի հետ։ Եվ քաղաքական պատճառները ես ինքս էլ տեսնում որպես երբ որ ես դատախազ էի ես մենք Բաշիրին ենք ուզում դատել եւ նրանք եւ ինձ ասացին մենք ունենք մի օրակարգ եւ դուք փակում եք այդ աջենդան այդ օրակարգը որովհետեւ այնտեղ Սուդանում նավթի հարց կա Չինաստան Աֆրիկան կարաճակություն այդ մեծ տերորին այսինքն մեծ եւ ես ասացի Բայց դու ասում ես, որ դա ցեղասպանություն է եւ իմ պարտականությունն է, որպեսզի բոլոր օրակարգերը փակեմ։ Եվ նա ասաց, որ ուրեմն դու ես կայացնում վերջնական որոշումը եւ ես կայացեցի այդ վերջնական որոշումը, բայց այս դեպքում մենք չունենք որևէ դատախազ, չկա մի անձ, որ ունի ինչ-որ եզակի օրակարգ, բացի այս հանձնաժողովից։ Հենց այս հանձնաժողովն է եւ դուք եք որոշում, որ դա կարելի է անել եւ ես հավատում եմ, որ այն դասը, որ մենք սովորում ենք կամ քաղում ենք այն է, որ Կոնգրեսի առաքելությունը ԱՄՆ-ի սկսել է գործել եւ պետք է ուշադրություն ոչ միայն պետք է հստակ հասկանանք ինչու ենք մենք երկում ենք ցեղասպանություն որովհետեւ ինչպես դուք ասում եք այնքան ժամանակ կար եզիդների դեպքում բայց այս դեպքում մենք կարող ենք գործել որովհետեւ սա ցեղասպանություն է որովհետեւ Լաչինի միջանցքի այս արկելը փակումը այլևս հավելյալ ապացույցների կարիք չունի Եվ այնտեղ մենք գիտենք, որ արտադրության միջազգային արտադրության դատարանը նշել է բոլոր դատավորները նշել են, որ պետք է այդ միջանցքը պետք է բացվի, նրանք ասել են դա։ Եվ մնում է ցեղասպան մտադրությունը։ Այն հստակ է, բայց որպեսզի այն հաստատենք, Բայդենը կամ Բլինքենը պետք է զանգեն Ալևին ու ասեն, որ դու պետք է բացես Լաչինի միջանցքը եւ կարող է դա մեկ շաբաթ տևել։ Այս հանձնաժողովը պետք է տեղեկատվություն ուղարկի գործադիր ճյուղին իշխանության եւ խնդրի եւ հարցնի նրանցի։ Խնդրի եւ նրանք պետք է Ալևին հարցնեն, ինչու նախագահ Ալևին այս հարցն ինչու նա չի կատարում այս գործողությունները։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։